ես ստիպված եմ մի փոքր նախաբան տալ կապված վերջին զարգացումների հետ, որոնք տեղի են ունեցել և որոնք հաշվի են առնվել արդեն այն բանից հետո, երբ որ մենք հնարգել ենք գաղափարը նախորդ մեր նիստում, արդեն դեկտեմբերի 4-ից որոշ զարգացումներ են տեղի ունեցել, դուք գիտեք տեղի ունեցել հանդիպում Եվրամիություն Հայաստան այդ խորհրդի, որին մասնակցել են մեր արտաքին գործերի նախարարը Բրյուսելում, տեղի ունեցել շատ այլ քննարկումներ Եվրամիության ներսում, որոնց հետ մեզ ծանոթացրել են։ Փաստորեն այսօրվա վիճակով կարելի է կանխատեսել, որ Եվրամիությունը փորձելու է հստակեցնել ձևաչափ և բովանդակությունը Հայաստանի հետ հարաբերությունների մինչև փետրվարի վերջ։ Առայժմ այսպիսի միտում կա։ Եվ դուք նույնիսկ լսել եք Լեհաստանի դեսպանի շատ բոլորին զարմացրած հայտարությունը, որ կարող է նույնիսկ այդ փաստաթուղթը կոչվի ասոցացման համաձայնագիր ձևափոխված։ Ասեմ, որ ես ուղղակի փորձում էի ստուգել տարբեր մարդկանց հետ, որոնք տեղյակ են զարգացումներից, արդյոք դա որևէ հիմք ուներ, և կային մարդիկ իրազեկ և նույնիսկ որոշումների վրա ազդող, որոնց դա չզարմացրեց, կային մարդիկ, որոնց շատ զարմացրեց և նույնիսկ նյարդացրեց, որ կարող է Հայաստանի և Եվրամիության միջև ձևաչափ բովանդակությունը պարունակող փաստաթուղթը կոչվի ասոցացման համաձայնագիր։ Իհարկե ամեն մեկս կարող ենք մեր վերլուծությունները անել, բայց բուն արդեն հայտարարության տեքստի քննարկման ժամանակ ես որոշեցի առաջարկել, որպեսզի այդ հանգամանքը և այդ ռամկետները հաշվի առնվեն, որտեղ մինչև ի վերջո Եվրամիություն Հայաստան հարաբերությունները չեն հստակեցվում պաշտոնական մակարդակում, շատ դժվար է որոշել նաև մենք ինչ ենք ուզում, ինչ ենք պահանջում և ոնց ենք հարցերը դրում, և դրա համար ի տարբերություն մեր նախնական քննարկումների առաջարկվեց, որպեսզի այն պահանջների կատարումը, որ մենք առաջարկում ենք Հայաստանի իշխանություններին, վերջնաժամկետ դնենք փետրվարի վերջ, որտեղ իրենք էլ կհստակեցնեն իրենց դիրքորոշումները, Եվրամիությունն, և հույսով եմ դա մեզ էլ հնարավորություն կտա հստակեցնել մեր առաջարկությունը։